Ողջույն բարեկամներ, եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից, Բարի Լույսի հերթական թողարկումով։ Մնացեք մեզ հետ և կդիտեք մի շաք հետաքրքիր տեսանյութեր Լիոնել Մեսիի նմանակի, երկաթգծի ոլորտում ճապոնական նորարարության, ինչպես նաև Լոս Անջելեսում La La Land ֆիլմի նկատմամբ վերաբերմունքի ու նորաբաց պաղպաղակի թանգարանի մասին։ Եվ այսպիսով առաջին տեսանյութը կհետաքրքրի հատկապես ֆուտբոլի սիրահարներին։ Եթե այցելեք Իրան և հանդիպեք իրանցի Ռես Փարաստեշին, ապա միանշանակ կմտածեք, որ ձեր առջև համաշխարհային լեգենդար ֆուտբոլիստ Լիոնել Մեսին է։ Ֆուտբոլի աստղ Լիոնել Մեսին նմանակ ունի Իրանում և նույնիսկ դրա սահմաններից դուրս մեծ հետաքրքրություն է առաջացրել Ռես Փարաստեշի տեսանյութը, որը ցույց է տալիս երիտասարդի արտաքին նմանությունը Բարսելոնայի աստղ Մեսիի հետ։ Թեհրանի 25-ամյա բնակիչը ինժեների ուսում է ստանում և ասում է, որ շատ իրանցիներ ցանկանում են իր հետ նկարվել։ Փարաստեշի հասակը նույնն է, ինչ Մեսիինը, սակայն նա խոստովանում է, որ ինքն ավելի ծանր է։ Թեև երիտասարդը դեռ չի առնչվել ֆուտբոլիստի հետ, նա կարծում է, որ Մեսին տեղյակ կլինի իր իրանցի նմանակի գոյության մասին։ Այժմ առաջարկում եմ դիտել մի տեսանյութ նորագույն տեխնոլոգիաներով հագեցած շքեղ ճամփորդություն ապահովող ճապոնական նոր մի գնացքի մասին։ East Japan Railway ընկերությունը հանրությանն է ներկայացրել իր նոր շքեղ գնացքը։ Տոկիոյից Հոկայդո քարոզիա ճամփորդության համար այս գնացքից օգտվողները պետք է վճարեն 10,000 ԱՄՆ դոլար։ Նուրբ ոսկեգույն երանգներ ունեցող Շիկի Շիմա սրահը հագեցած է հինոքիի փայտե լոգարաններով, ապակի առաստաղներով, իսկ ռեստորանում միշտ հնչում է կենթանի երաժշտություն։ Թեև գնացքի տոմսերը բավականին թանկ արժեն, մինչև 2018 թվականի մարտ ամիսը բոլոր տոմսերն արդեն վաճառվել են։ Իսկ այժմ տեղափոխվենք Լոս Անջելես, ուր բնակվում են հոլիվուդյան բազմաթիվ աստղեր և ֆիլմ արտադրողներ։ Այստեղ քաղաքային իշխանությունները որոշել են մեկ օր հրճակել Օսկարակիր մի ֆիլմի պատվին։ Դիտենք տեսանյութը։ Օսկարակիր La La Land ֆիլմի պատվին Լոս Անջելեսում ապրիլի 25-ը հրճակվել է La La Land-ի օր։ Երբ Լոս Անջելեսի նոր քաղաքապետը հայտարարում էր իր որոշման մասին, վառվռուն գույներով զգեստներ հագած պարողները պարաններով վայր էին իջնում քաղաքապետարանի շենքի տանիքից։ Այնուհետև քաղաքապետը ֆիլմի ջազային համույթի հետ կատարել է City of Stars երգը։ La La Land ֆիլմը երիտասարդ դերասանուհու մասին է, ով սիրահարվում է Լոս Անջելեսի ջազ երաժիշտներից մեկին։ Վերջին տեսանյութը ևս Լոս Անջելեսից է, ուր վերջերս բացվել է պաղպաղակի թանգարան։ Լոս Անջելեսում բացվել է պաղպաղակի ցուցահանդես, բայց այստեղ այլ թանգարանների նման չեն պարզապես ցուցադրում նմուշներն ու ցանոթացնում դրանց պատմությանը։ Ճիշտ հակառակը, այստեղ հնարավոր է համտեսել տարբեր համերով պաղպաղակներ։ Թանգարանի ամենահայտնի հատվածը այս պահին բանանի բուրմունքով պատն է։ Այստեղ կտեսնեք նաև կոնֆետի լողավազան, որից օգտվում են թե մեծահասակները, թե երեխաները։ Արվեստի սիրահարները չեն հիասթափվի, քանի որ թանգարանի համադրողները հրավիրել են ժամանակակից արվեստագետների ցուցադրության գաղափարն իրականություն դարձնելու համար։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ձեզ հետ էր Արամ Ավետիսյանը։ Մաղթում ենք բարձր տրամադրություն, ուրախոր, հագեցած միմիայն դրական լիցքերով։ Հաջողություն բարեկամներ։